Հաղորդման գործընկերն է Ellipse ընկերությունը։ Ellipse 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարի երեկո։ Այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Շենքի բնակիչները կրակոցի ձայն չէին լսել։ Դեպքի վայրի զնությամբ արյան ոչ մի հետք չհայտնաբերվեց։ Կրակված փամփուշտի պարկուճը նույնպես։ Գայթակղել շեղել էր վարորդի ուշադրությունը, բաճկոնից գողանալով 1,239,000 դրամ։ Դրկից հարևաններ էին, բայց ընդհանուր լեզու չէին գտնում և անդադար վիճում էին։ Ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ մայոր Արթուր Օսիկյանը նոյեմբերի 24-ին հանդիպեց անձնագրային և իզաների վարչության աշխատակիցներին։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին մի շարք հարցեր, որոնք մասնավորապես վերաբերում էին կատարողական կարգապահությանը, ռեգիստրի տվյալների ճշգրտությանը, բաստողումների վերացմանը և այլն։ Արթուր Օսիկյանն ընդգծեց, որ առաջիկա նախագահական ընտրությունների կազմակերպման, ռեգիստրում անճշտությունների վերացման, բնակչության հաշվառման ցուցակներում թյուրիմացությունները հարթելու գործում կարևորվում է անձնագրային ծառայությունների բարեխիղճ աշխատանքը, պատասխանատվությունն ու պարտաճանաչությունը։ Նա ծառայությունների պետերից պահանջեց ժամանակին բարձրաձայնել լուծում պահանջող տեխնիկական և այլ խնդիրների մասին։ Արթուր Օսիկյանը նաև նշեց, որ քաղաքացիների դժգոհությունները հաճախ իրազեկված չլինելու հետևանք են, այսինքն տարածքային անձնագրային ծառայությունները քաղաքացիներին իրենց իրավունքներն ու պարտականությունները պատշաճ բացատրելու խնդիր ունեն։ Քաղաքացուհին պետք է կարողանալ նորմալ աշխատել, որ նա դժգոհ չէ հրանա։ Յուրաքանչյուրը պետք է ամենայն պատասխանատվությամբ վերաբերեք ձեր ծառայողական պարտականություններին ու ոստիկանի մարդասեր առաքելությանը, ասաց Արթուր Օսիկյանը։ Արթուր Օսիկյանը կոնկրետ հանձնարարականներ տվեց, նաև ժամկետ սահմանեց արկա խնդիրները վերհանելու և լուծելու համար։ Նոյեմբերի 27-ին տեղի ունեցավ ոստիկանության հերթապահ մասի ծառայողների հերթական սեմինար պարապմունքը, որը վարում էր ոստիկանության շտաբի պետ, ոստիկանության գեներալ մայոր Վարդան Եղազարյանը։ Սեմինար պարապմունքին մասնակցում էին ոստիկանության Երևանի և մարզային վարչությունների շտաբների պետերը, հերթապահ մասերի պետերը, այն աշխատակիցները, որոնք ծառայության բերումով չէին մասնակցել նախորդ սեմինարին։ Վարդան Եղիազարյանը նշեց, որ ոստիկանությունում ընթացող բարեփոխումներն արդեն իսկ զգալի արդյունքներ են արձանագրել, և գործընթացն աստիճանաբար ընդգրկում է համակարգի բոլոր օղակները, հեռանկարում ունենալով ոստիկանական ողջ կառույցն արդիականացնելու խնդիր։ Բոլորիս բարեփոխումները և շրջադարձային բեկումները ուղղված են նոր ոստիկանի կերպարի ձևավորմանը, ուղղված են հասարակության մեջ ոստիկանության դերի, նշանակության և հեղինակության բարձրացմանը։ Մեծ հաշվով ծառայելով օրենքին, մենք ծառայում ենք ժողովրդին։ Կարևորելով հերթապահ մասերի աշխատանքը, Վարդան Եղիազարյանը նշեց, որ բարեփոխումներն այդ օղակում առաջնահերթություն են, և դրան են ուղված նաև սեմինարի մասնակիցներին ներկայացվող ուղեցույց ձեռնարկները, որոնք ընդգրկում են հերթապահ մասի աշխատանքի ողջ շրջանակը, ինչպես և հագեցված են խտասկավառակով, որը հնարավորություն է տալիս էլեկտրոնային տարբերակով աշխատել նաև համացանցում։ Վարդան Եղիազարյանը նշեց, որ օրակարգում են ծառայության կառուցվածքային և կազմակերպչական բարեփոխումները, սակայն կան մի շարք խնդիրներ, որոնք լուծում պետք է ստանան այսօր իսկ։ Մասնավորապես խոսքը վերաբերում է աշխատանքային ու կատարողական կարգավորության ամրապնդմանը, մարզային ստորաբաժանումների հետ տարվող մեթոդական աշխատանքի խորացմանը, կադրերի ճիշտ ընտրությանը, գործնական պարապմունքների միջոցով հերթապահ մասերի ծառայողների մասնագիտական և անձնային որակների բարձրացմանը, քաղաքացիների հետ աշխատանքի արմատական վերափոխմանը և այլն։ Սեմինարն անցավ մասնակիցների միջև առարկայական հարցու պատասխանի հերթապահ մասի հիմնախնդիրների գործնական քննարկման աշխատակարգով։ Ամփոփելով սեմինար պարապմունքը, Վարդան Եղիազարյանը մասնակիցներին կրկին հիշեցրեց հերթապահ մասի և իրենց ծառայության նշանակությունը օրինապահության և ոստիկանության հանդեպ հասարակության հավատի ամրապնդման գործում։ Անցագործության դեմ պայքարի և հասարակական կարգի ամրապնդման գործում հերթապահ մասերը առաջի գծում են։ Անմիջական շփումը իրականացվում է հենց հերթապահ մասերի հետ։ Ես ի նկատի ունեմ տարածքային մարմիններում,
ինչպես նաև տեղերում ճանապարհային ոստիկանության, անձնագրային վիզաների աշխատակիցների և հենց ստորաբաժանումների, որոնք անմիջական շփվում են մարդկանց հետ. Ուստի գերագույն խնդիրը մեզ համար այսօր անել այնպես, որ մեր քաղաքացին մեզանից գոհ լինի և մենք կարողանանք լուծումներ տանք այդ խնդիրներին. 16-րդ թաղամասում տեղի ունեցած ավազակային հարձակման Կրակոցի և Հիվանդանոց տեղափոխված վիրավորի մասին լուրերը հեղեղեցին մամուլը։ Սա մեջբերում էր ստորև ներկայացվող տեսանյութից, ոստիկանները փորձում էին բացահայտել ավազակային հարձակումը ու բացահայտեցին բոլորովին այլ մի իրողություն։ Նոյեմբերի 8-ին կեսգիշերին մոտ Արմենիա բժշկական կենտրոնից ոստիկանության մաշտոցի բաժին ահազանգ ստացվեց, որ հրազենային վնասվածքով իրենց մոտ է տեղափոխվել 16-րդ թաղամասի բնակիչ 1983 թվականին ծնված Կարեն Կանդիլյանը։ Անմիջապես բժշկական կենտրոն մեկնեցին ոստիկանները։ Ըստ Կանդիլյանի, վնասվածքը ստացել էր ավազակային հարձակման պատճառով։ Տուն վերադառնալիսներն էին մոտեցել երկու երիտասարդ ու կանչել բակի տաղավար։ Հետո ատրճանակի սպառնալիքով փող էին պահանջել։ Երբ Կանդիլյանը գրպանից հանել էր ունեցած 2000 մի քանի 100 դրամը, ավազակները խլել էին փողը, կրակել նրա ոտքին ու դիմել փախուստի։ Ավելի ուշ դրա մասին տուժողի ավագ եղբորից հաղորդում վերցվեց։ Ոստիկանները սկսեցին վերլուծել ստացված տեղեկությունները, ձեռնարկեցին միջոցառումներ հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ։ 16-րդ թաղամասում տեղի ունեցած ավազակային հարձակման Կրակոցի և Հիվանդանոց տեղափոխված վիրավորի մասին լուրերը հեղեղեցին մամուլը։ Բարեհաջող անցած վիրահատությունից հետո տուժողի նկարագրությամբ կազմվեց հարձակումը կատարած ավազակի սուբյեկտիվ դիմանկարը, ֆոտոռոբոտը։ Փորձը ցույց է տալիս, որ ավազակային հարձակման ենթարկվածները դեռ երկար ու ճշգրիտ հիշում են իրենց կողոպտած, առավելևս իրենց վրա կրակած հանցագործի դեմքը։ Բայց այս դեպքում բայցերը շատ էին և ամեն ինչ կեղծիքի աստիճան մոտավոր, սակայն ոստիկանները շարունակում էին օպերատիվ հետախուզական և քնչական գործողությունները։ Հարցազրույցներ է անցկացվել դեպքի վայրում գտնվող շենքի բնակիչների շրջանում, ինչպես նաև առանձին զրույցներ է անցկացվել դուժողի ընտանիքի անդամների հետ։ Շենքի բնակիչները Կրակոցի ձայն չէին լսել։ Հակառակ դուժողի առատ արնահոսությանը դեպքի վայրի զննությամբ արյան ոչ մի հետք չհայտնաբերվեց։ Կրակած փամփուշտի պարկուճը նույնպես չհայտնաբերվեց։ Ըստ դուժողի ավազակները կրակելուն պես դիմել էին փախուստի, իրեն թողնելով բակում, մենակ ու վիրավոր։ Դեպքի հետ կապված անհամապատասխանությունների առատությունը ոստիկաներին հիմք տվեց կասկածելու ավազակային հարձակման պատմությանը։ Եվ ահա, դեպքից 13 օր անց, նոյեմբերի 21-ին տուժողի հետ վերջին զրույցի ժամանակ կեղծիքի վարակույրն ընկավ։ Պարզվեց, որ 13 օր շարունակ ավազակային հարձակման մասին պատմած ընդամենը հորինվածք էր և ոստիկաններն էլ մութ սենյակում սև կատու էին փնտրում։ Իրականում ոչ մի հարձակում էլ չէր եղել, իսկ հրազենային վնասվածքը Կանդիլյանը ինքն էր հասցրել իրեն լուսահոգի աներոջ ատրճանակից։ Աններս է գտել, իրանք գտել էին, տվեցին ինձ, որ բերել հանձնեի, հետը խաղացի, տենց կրակեցին։ 16-րդ թաղամասի կրպակներից մեկի տակից հայտնաբերվեց ատրճանակը, որը Կանդիլյանի պահանջով թաքցրել էր կրտսեր եղբայրը։ Կարեն Կանդիլյանը վախեցել էր, որ ապօրինի զենք պահելու համար քրեական պատասխանատվության կենթարկվի և անհերատեսորեն հորինել ավազակային հարձակման պատմությունը։ Սակայն հարկ է նշել, որ սուտ մատնությունը նույնպես քրեորեն պատժելի արարք է։ Նախաքննությունը վարում է ոստիկանության մաշտոցի քնչական բաժինը։ Վեճ միշտ էլ կարող է ծագել, ի վերջո, քանի մարդ, այնքան բնավորություն ու հասկացողություն, այնքան մոտեցում ու համոզմունք։ Ու թեև քաղաքակրթությունը վաղուց հանգել է վեճերը բանավոր լուծելու գաղափարին, պարզվում է, որ քաղաքակրթությունը բոլորին չէ հասու։
Armavir քաղաքի կայարանամերձ տարածքում նոյեմբերի 26-ին ժամը 17-ի սահմաններում մի քանի երիտասարդներ վիճում էին։ Հաշտությունը գնալով նահանջում էր, տեղը զիջելով անհանդուրժողականությանը, իսկ այդպիսի դեպքերում ավարտը ծանր է լինում։ Այդպես էլ եղավ։ Ժամը 17:55-ին Արմավիրի բժշկական կենտրոնից ոստիկանության Արմավիրի բաժին հեռախոսազանգ ստացվեց, որ կրծքավանդակի և որովայնի կտրած ծակած վնասվածքներով իրենց մոտ է տեղափոխվել 1995 թվականին ծնված Լիպարիտ Ադամյանը։ Իրավապահներն անմիջապես մեկնեցին հիվանդանոց, ու մինչ պարզում էին հանգամանքները, հերթապահ մասում հիվանդանոցից հնչեց երկրորդ ահազանգը։ Ազդրի կտրված վնասվածքով բուժօգնության էր դիմել 1995 թվականին ծնված Ռոլանդ Մկրտչյանը։ Իդեպ երկուսն էլ Նալբանդյան գյուղից էին, բացի այդ համակուրսեցին էր։ Հանգամանք, որը իրավապահներին կասկածելի թվաց, համադրելով փաստերը, առաջնային վարկածնային էր, որ երկուսն էլ դանակահարվել են նույն անձի կողմից։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց դանակահարող անձի ինքնությունը, որը հանդիսանում է Արմավիրի մարզի Սարդարապատ գյուղի բնակիչ 94 թվականի ծնված Արսեն Ռուբենի Մելքոնյանը, վերջինս հայտնաբերվեց իր տանից և բերման ենթարկվեց ոստիկանության Արմավիրի բաժին։ Պաճառը չնչին էր, իսկ հետևանքը երկու դանակահարված։ Արսեն Մելքոնյանն ամեն օր տուժողներին հանդիպում էր, միասին էին Երևան գնում և վերադառնում, երեքն էլ սովորում էին նույն համալսարանում, նրանց միջև որևէ խնդիր չէր առաջացել, բայց նոյեմբերի 26-ը լրացրեց այդ բացը։ Գալիս էինք, տենց ինքան նկարեց ինձ, ես ասի ջնջա, հետո մի քիչ վիճվեցինք, ավճիշտ չվիճվեցինք, խոսացինք ավտոբուսի մեջ, ասեց գիշնենք դուրս կխոսանք, իջանք դուրս գնացինք գծեր, գծերը ընկերս ասեց, բան, որ ասում ենք ջնջի նկարը, խես հակաճառում, տենց ընկերոջս գլխով հարվածեց, հետո այդ հարվածողին ես խփեցի ու դանակով ինքը ինձ խփեց, ես չեմ տեսա ընկերոջս ինչ էր։ Դրանից հետո դանակի հարված էր ստացել նաև նրան հետապնդող Լիպարիտը, որի կյանքը բարեբախտաբար բժիշկներին հաջողվեց փրկել։ Իդեպ կրվին ներկա էր եղել նաև Արսենի ընկերը Էդգար Գևորքյանը, ով իր ասելով փորձել էր խաղաղեցնել վիճողներին, բայց փաստով հարուցված է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Լավ հարևանի մասին ասույթը հենց այնպես չի ստեղծվել, իսկ վատ հարևանի մասին ժողովուրդը ոչ մի ասաց վազք չի հորինել, բայց սա դեռ չի նշանակում, թե վատ ու անհաշտ հարևաններ չկան։ Նոյեմբերի 24-ին ժամը 15:50-ին ոստիկանության Մասիսի բաժնի հերթապահմաս ահազանգ ստացվեց։ Մասիսի կենտրոնական հիվանդանոցից հայտնում էին, որ գլխի վնասվածքներով անգիտակից վիճակում իրենց մոտ է տեղափոխվել Միկին։ Օպերատիվ խումբը շտապ մեկնեց հիվանդանոց։ Մինչ ոստիկանների հասնելը, ծանր վնասվածքների պատճառով դուժողին արդեն տեղափոխել էին Երևանի Էրեբունի բժշկական կենտրոն։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում շուտով բացահայտվեց կնոջ հիվանդանոցում հայտնվելու պատճառը։ Վիճաբանություն էր տեղի ունեցել։ Կարճ ժամանակում պարզվեց նաև դուժողի հետ վիճաբանողի և վնասվածքներ հասցնողի ինքնությունը։ Հարևաններ, 1957 թվականին ծնված Վլադիմիր Բախշյանը, որը րոպեներ անց հայտնաբերվեց և բերման ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Հայտնաբերվեց և արգրավեց նաև հանցագործության գործիք Կացինը։ Օպերատիվ քննչական աշխատանքների արդյունքում չուշացավ նաև Բախշյանի խոստովանությունն ու հստակեցվեց դեպքի ամբողջական պատկերը։ Բախշյանը դուժողի հետ երկար ժամանակ է ինչ նույն շենքում էր ապրում։ Դրկից հարևաններ էին, բայց բոլորովին էլ ոչ այնպիսի հարևան, որ բարեկամից լավ է։ Ընդհանուր լեզու այդպես էլ չէին գտնում և անդադար վիճում էին։ Դադար չէին առել նաև նոյեմբերի 24-ին, բայց այս անգամ մեջտեղ էր եկել Կացինը։ Ըստ Բախշյանի, հերթական վիճաբանության ժամանակ նյարդերը տեղի էին տվել և որոշել էր մեկ ընդմիջ վերջ դնել վեճերին։ Մեզ խպեց ընգապ, շանով պատմ պատմիլաս, տակի մշկը մի կես մետր բացացավ։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով, սպանության փորձ։ Վլադիմիր Բախշյանը կալանավորված է, կատարվում է նախաքննություն։ Կան տղամարդիկ, որոնք իրենց կարճատև հաճույքի համար պատրաստ են վճարել։ Նման տղամարդու բարոյականությունը գնահատելը այլ հարց է, բայց որ բառացիորեն մի քանի վայրկյանի համար մեկը վճարի 1,239,000 դրամ, առաջին անգամ լսեցին, նաև տեսան ու համոզվեցին Շենգավիթի ոստիկանները։
Նոյեմբերի 24-ին ոստիկանության Շենգավիթի բաժնում հաղորդում ստացվեց հենց այդպիսի շրայլ մի տղամարդուց։ Վարձավճարով միկրոավտոբուս վարող, հեռավոր մի մարզից մայրաքաղաք պարբերաբար սննդամթերքի խմբականակ տեղափոխող քաղաքացին հայտնում էր, որ նոյեմբերի 22-ին ժամը 16:30-ի սահմաններում, երբ արդեն հանձնել էր սնունդն ու փողով վերադառնում էր մարզ, մեքենան կանգնեցրել ու նստել է մի կին։ Գարեգին Նժդեհի փողոցով անցնելիս իր գործողություններով գայթակղել, շեղել իրեն, այդ ընթացքում բաճկոնից գողանալով հիշյալ գումարը։ Ակնթարթային հաճույքից խոնջացած վարորդը միայն մարս հասնելուց հետո էր նկատել խոշոր գումարի կորուստը։ Հենց գումարի խոշորությունը կարճատև հաճույքի համար վճարած անհամեմատ բարձր գինն էր տղամարդուն ստիպել երկու օր անց դիմել ոստիկաններին։ Դատարկ ձեռքով չէր եկել, հետը բերել էր մի տեսաֆիլմ, մոտավորապես գերմանալեզու «Սա ֆանտաստիկ է» թեմայով։ Բանն այն է, որ միկրոավտոբուսի տերը մեքենայում տեղադրել էր տեսախցիկ, ինչին գերտղամարդ վարորդը տեղյակ չէր, և տեսախցիկն աշխատել էր։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի աշխատակիցները սառնասրտորեն ու բարեխղճորեն կատարեցին իրենց գործը։ Կարճ ժամանակ անց գտան ու բերման ենթարկեցին ֆիլմի 49-ամյա հերոսուհուն։ Արգրավեցին 1,239,000 դրամ վարձավճար գողոնը և նախապատրաստված նյութերն ուղարկեցին Շենգավիթի քնչական բաժին։ Միայն հավելենք, որ նմանատիպ եղանակով տուժած քաղաքացիները, որոնց գոյությունը իրավապահները չեն բացառում, կարող են դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին։ Ֆիզիկական պատրաստվածությունը ոստիկանի համար կարևոր գործոն է և գտնվում է ոստիկանության ղեկավարության ուշադրության կենտրոնում։ Նոյեմբերի 21-ից 23-ը Դինամո մարզական հասարակական կազմակերպության մարզահամալիրում անցկացվեց ոստիկանության սամբո ըմբշամարտի առաջնությունը։ Առաջնությանը մասնակցում էին Հայաստանի Հանրապետության ոստիկանության 13 ստորաբաժանումների և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության հավաքականները։ Անզիջում պայքարում թիմային հաշվարկով հաղթողի կոչումը նվաճեց ոստիկանության զորքերի թիմը։ Մրցանակային երկրորդ և երրորդ տեղերը զբաղեցրին ոստիկանության կրթահամալիրի և Պարեկապահակետային ծառայության գնդի հավաքականները։ Անհատական պայքարում տարբեր քաշային կարգերում կրկին առանձնացան ոստիկանության զորքերի ծառայողներից 3-ը։ Առաջին մրցանակ Հանրապետական տեղերը գրավեցին մեկական ծառայող Պարեկապահակետային ծառայության գնդից, կենտրոնականի բաժնից, կրթահամալիրից, Լոռու մարզային վարչությունից եւս մեկ ոստիկան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հավաքականից։ Առաջնության հաղթողները պարգևատրվեցին առաջին կարգի դիպլոմներով, արժանացան դրամական պարգևների եւ մեդալների։ Մրցանակակիրները պարգևատրվեցին դիպլոմներով եւ մեդալներով։ Պարգևները հանձնեց ոստիկանության մարտական եւ ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ Գառնիկ Հայրապետյանը։ Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ հինգշաբթի, ցտեսություն։ Հաղորդման գործընկերն է Էլիպս ընկերությունը։Էլիպս, 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։